Բարև ձեզ, Արամադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, նախաքաղաղական մամլո ասուլիս, իհիշադակ ազատագրական բանակի հայ կամավորներուն, որոնք ինգեր են բատվոթաշտին վրա, Արարատ Միրզոյանն ու Չեխի Օտեսպանը կարևորեր են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բացառապես խաղաղ ճանապարհով լուծումը, մեկնարկեր են Մադաղի Սենթեբի մարտագերտ ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները, Քեսաբի, Էսկյուրան գյուղը հրթիրագործվեր է, վիրավորներու շարքին գան հայեր, Մորցված խայտական քաղաք Արևմտյան Հայաստանի մեջ, Շուշիի տեխնոլոգիական համալսարանը կազմակերպել է դոնական միջոցառում։ Հրավեր Հայաստանի Հանրապետության ներս գործող բոլոր լրատվամիջոցներուն։ 11 մայիս 1920-ին Հայաստան պետության նկատմամբ իրավական և վերջնական միջազգային ճանաչման 99-րդ տարեդարձը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցի իրավաքաղաքական ներգաղթունեությունները և հայ ազգին թեմ ցեղասպանության ոչ իր իրակորձած լալու մասին թրկական պետության բաշտոնական հաստատումը։ Այս նյութերուն շուրջ 11 մայիս 2019-ի առավոտյան ժամը 11:00-ին ելույթ կունենա Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը Skype-ով։ Ելույթի ավարտին ան կպատասխանել լրատվամիջոցներու հարցումներուն։ Ասուլիսը տեղի կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանի գրասենյակին մեջ, հասցե Ակատանկեղոս 2-4 հարկ։ Իհիշադակ ազատագրական բանակի հայ կամավորներուն, որոնք ինգեր են բատվոթաշտի վրա, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան, քնթապետ Լևոն Ժիլբերտ Մինասյան, Ֆրանսահայ նախկին մարտիկներու և պարտիզաներու ընկերակցության նախագահ Սիմոն Ազիլազյան, Մարսելի հայ առաքելական եկեղեցի Հովանի ներկո Արցախյան ազատամարտիկներու միությունը Արևմտյան Հայաստանի հայերու համակումարը կհրավիրեն ցեզ ներկա գտնվելու 2019 թվականի մայիսի 12-ին Գիրագի օրը ժամը 10:00-ին Մարսելի հայ առաքելական եկեղեցի 339 Բրատոյի Բողոդա 13008 Մարսել, ժամը 10:00-ին Ռեկուիեմ Շուշի ազատագրման 27-րդ տարելիցին, Արցախյան մարդիկներու բատվին, ժամը 12-ին Խաչքարին առջև ձագե բսակներ թնելու արարողություն, ժամը 12:15 Արցախյան պատերազմի վետերաններու ելույթները։ Շնորհակալություն, ձեր մասնակցությունը կգրնանք հաստատել մինչև մայիսի 11 հետևյալ էլեկտրոնային հասցեով։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը մայիսի 6-ին ընդունել է Չեխ Հանրապետության խորհրդարանի սենատի փոխնախագահ Միլան Շտեխի գլխավորած պատվիրակությունը, ուր ընդգրկված են քաղաքական տարածքային զարգացման հանձնաժողովի անդամներ։ Այսօր մասին news.am-ը կդեղեկացնի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լրատվական ծառայության են վերցնելով։ Չեխյան Եվրոմիութենը ներս Հայաստանի ամենակարևոր գործընկերներեն մեկն է։ Ողջունելով հյուրերուն, նշեր է Արարատ Միրզոյանը, ավելցնելով, որ հայկական կողմը դրամատրված է առավել զարգացնելու եղած ցերթ հարաբերությունները։ Այս ձիրեն ներս ազգային ժողովի նախագահը կարևորել է խորհրդարանական դիվանագիտության երկկողմ միջխորհրդարանական գաբերութերը, շնորհակալություն հայտնելով Միլան Շտեխին այս գործին իր ունեցած սկալի ավանդին համար։ Օրենսդիր մարմնի ղեկավար երախտագիտություն հայտներ է Չեխիո պատգամավորներու բալադին, հայոց դեմ կատարված ցեղասպանությունը թադաբարդող որոշման ընդունման համար, հույս հայտնելով, որ հարաճիգային այն կընդունի նաև սենադին գոմե։ Արցախի տարածքին մեկնարկել է ռազմավարական ուղություններեն Մադաղիսի ուղությամբ ճանապարհը շինական կարևոր ծրագիրը։ Արմեն Փրեսի հաղորդման փաստոր մասին Facebook ընկերային ցանցի էջին նշեր է Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Դիկրան Աբրահամյանը ներկայացնելով լուսանկարներ։ Մեկնարկերը Մադաղիս գյուղի, ինչպես նաև համայնքեն թեպի Մարտակեր ճանապարհի հիմնանորոգման աշխատանքներու առաջին փուլը, նշեր է Դիկրան Աբրահամյանը։ Հալեբի քանցասար բարբերականը կդեղեկացնե, որ մայիսի 6-ին Գեսորիետ Գզինյալ ահապեկչական խմբավորումները Քեսաբի Էսկյուրան գյուղը հրթիրագործեր են։ Բարբերականը կփոխանցե, որ 3 հրթիրներն ալ ինգեր են Էսկյուրանի վրա։ Հրթիրագործության հետևանքով 2 քեսաբցի հայ վիրավորվեր է, անոնք անմիջապես փոխադրվեր են Լատակիա բժշկական կենտրոն։ Վիրավորներու առողջական վիճակը կգնահատվի գայուն։ Արևմտյան Հայաստանի Սեփաստու շրջանի Ալթան Յայլա ավանի տարածքին հնագիտական բեղումներու ժամանակ հայտնաբերված 3500-ամյա խեթական սարիսա քաղաքը ցերկբերված աբացույցներով գլուսափանե պատմությունը, իսկ հետնի ընթերքին գտնվող իր քաղնիկներով դա գսպացնե Արևմտյան Հայաստանի թեր ամբողջությամբ չհայտնաբերված մշակութային ժառանգության ցանգին վրա։ Պատմության մեջ խեթերու և եկիպտացիներու միջև առաջին քրավոր համացայնակիրը քրվեր է այս հին քաղաքին մեջ, որն Արևմտյան Հայաստանի ամենամեծ խեթական քաղաքներեն մեկն էր։ Հայտնաբերված ցեպակիրներ են թադելով գենթաթրվի, որ այս հնագույն քաղաքի թագավորները գրոնական դոնակատարություններ արած են։ Գենթաթրվի նաև, որ դաճարը կառուցվել է 1525 թվականին։ Միջոցառման ազգագրական երկերով հանդես եկեր են «Մենք ենք մեր սարերը» երգի բարի պետական համույթն ու զինվորականները, գազմագերպվեր է ազգային ավանդական խաղերու մրցույթ, այնուհետև ներկաները հյուրասիրվեր են Արցախյան ուտեստներով։
Դարբեր փոհերը հրավիրված ուսանողներն ու զինվորականները բարձրացել են Շուշիի, Բարիսպներու վրա եւ այնտեղ շուրջ բարբերներ են ի նշան միասնության։ Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցին Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ու սխորուրդի նախագահ Արամ Հարությունյանը ասել է, որ իրենց նպատակն է փանակհասարակություն ԳԲ ալավելի ամրապնդելն ու ստեղծել ուսանող զինվոր ընկերական հարաբերություններ։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Մարիամ Գանայանի կատարողությամբ Ալաքյաս բարձր սարի ստեղծագործությունը։ Լեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բասունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։